Վեճերի հետ կապված, երբ որ աշխատանքային եւ ծառայությունների մատուցման պայմանագրի ընթացքում որոշակի վեճեր է առաջանում, այս դեպքում երբ կարող են դիմել դատարան կամ ինչ հիմքերով կարող են դիմել դատարան։ Աշխատանքային պայմանագրի դեպքում ըստ էության կարգապահական տույժերը, որոնք գործատուի կողմից կիրառվում են աշխատակցի նկատմամբ որևէ աշխատանքային պարտականություն չկատարելու կամ ներքին կարգապահական կանոնների չհետևելու կամ աշխատանքային գրքով նախատեսված որևէ պարտավորություն չիրացնելու համար, նկատողություն, խիստ նկատողություն, իսկ կարգապահական տույժերը կարող են, օրինակ, աշխատանքային իրավահարաբերությունները շարունակել գոյություն ունենալ, բայց դուք վիճարկեք կարգապահական տույժի կիրառումը ձեր նկատմամբ։ Սա շատ կարևոր մեխանիզմ է, որից պետք է օգտվել։ Բայց հիմնական լինում է պրակտիկայում, որ անձին ընդունում են որպես աշխատող, բայց ժամանակի ընթացքում աշխատանքային պայմանագիր լուծում են եւ հետո կնքում են ծառայությունների մատուցման պայմանագիր։ Սովորաբար ընդունում են աշխատանքի ծառայությունների մատուցման պայմանագրով, եթե որոշակի ժամանակ անց աշխատակիցը, հա, փաստացի աշխատակիցը տվյալ դեպքում իր գործունեությունը բավարարում է, օրինակ, գործատուին, նա փոխարինում է աշխատանքային պայմանագրով։